Ապրիլի 4-ից 5-ը Երևանում առաջին անգամ կկայանա սամբոյի աշխարհի գավաթի խաղարկությունը, որն այսուհետ պարբերական բնույթ կկրի։ Հայաստանի սամբոյի ֆեդերացիայի նախագահ Միքայել Հարապետյանը նշում է, որ 2023 թվականին առաջին անգամ Հայաստանում կազմակերպվել էր սամբոյի աշխարհի մեծահասակների առաջնությունը, որը մեծ պատիվ էր Հայաստանի համար։ Մեր թիմը աշխարհի գավաթին յուրաքանչյուր քաշային կարգում մասնակցելու է երկու ական մարզիկով, ինչպես նաև մենք հնարավորություն ենք ստացել, որ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցները քվոտա ստանան մասնակցելու աշխարհի գավաթին, սակայն ոչ Հայաստանի Հանրապետության դրոշի ներքո, քանի որ ըստ Հայրապետյանի նրանք ունեն փախստականի կարգավիճակ, որոշումն ընդունել է միջազգային օլիմպիական կոմիտեն։ Մենք հնարավորություն ենք ստացել Արցախից բռնի տեղահանված մեր սպորտսմենները քվոտա են ստացել մասնակցելու աշխարհի գավաթին, քանի որ իրենք ունեն փախստականի ստատուս, եւ փախստականի ստատուսը ընդունվել է միջազգային օլիմպիական կոմիտեի կողմից, եւ առհասարակ յուրաքանչյուր մարզաձևից մարզիկները, ովքեր որ Արցախից բռնի տեղահանված են եւ ունեն միջազգային ստատուս, փախստականի ստատուս, իրավունք ունեն մասնակցելու յուրաքանչյուր միջազգային մրցաշարերի։ Ինչպես Հայրապետյանը, այնպես էլ սամբոյի հավաքականի գլխավոր մարզիչ Վովիկ Խոջայանը վստահություն են հայտնել, որ ընթացիկ տարում Հայաստանի սամբիստները բավականին բարձր տեղեր կզբաղեցնեն միջազգային մրցաշարերում։ Վովիկ Խոջայանը մեծ սպասելիքներ ունի Երևանյան մրցաշարից։ Իր խոսքով աշխարհի գավաթի խաղարկությունը ստուգատես կլինի մարզիկների համար մայիսին կայանալիք Եվրոպայի առաջնությունից առաջ։ Մեր Հայաստանի հավաքական թիմը պատրաստ է եւ հույս ունեմ, որ մեր այս պատերազմից հետո մեր տղաները մի քիչ ավելի ոգևորված են, մի քիչ անձի ինքնությունն է խոսում եւ ավելի լավ տրամադրված են, ավելի հույսով եմ, որ մենք լավ արդյունքներ կունենանք աշխարհի գավաթի առաջնությունից։ Ապրիլի 2-ից սկսած միջազգային ֆեդերացիայի ներկայացուցիչները կժամանեն Երևան։ Սամբոյի աշխարհի գավաթի խաղարկությունը կկայանա Գազպրոմ Արենայում, մուտքն էլ ազատ կլինի։ Ֆեդերացիայի նախագահը նաև նշել է, որ Հայաստանում անցկացված նախորդ առաջնությունների հեռարձակումները դիտել է 22 միլիոն մարդ, ինչը լավ հնարավորությունն է Հայաստանն աշխարհին ներկայացնելու համար։ Յուրաքանչյուր սպորտաձև, յուրաքանչյուր միջոցառում, որ մենք կարողանանք օգտագործենք մեր մասին խոսելու եւ մեզ բարձրացնելու, ես վստահ եմ, որ Հայաստանը ունի այդ համբավը եւ այդ համբավը մեկ անգամ եւս կընդգծի, որ մենք այն ազգն ենք, որը որ Աստծո կողմից սիրված ազգ ենք եւ ընդունված ազգ ենք, եւ մենք ասելու բան ունենք եւ կասենք։ Երևանում կայանալիք աշխարհի գավաթի խաղարկությանը կմասնակցեն ինչպես ռուս, այնպես էլ ուկրաինացի մարզիկներ։ Անվտանգության նկատառումներից ելնելով մարզիկները տեղաբաշխված են լինելու տարբեր հյուրանոցներում, նրանց տրամադրելու են տարբեր տրանսպորտային միջոցներ։ Մասնակցության հայտ չեն ներկայացրել Ադրբեջանի և Թուրքիայի թիմերը։ Գավաթի խաղարկությանն ընդհանուր առմամբ կմասնակցի 17 երկրի մոտ 300 մարզիկ, որոնք կպայքարեն 26 քաշային կարգերում։ Ինես Ասուքյասյան, Կարեն Բաղդասարյան, Երկիրն Այսօր։